Արդար Հայաստան կուսակցությունը հայտարարություն է տարածել։ Հայաստանը պետք է բացառի միջանցքային տրամաբանությամբ որևէ հաղորդակցության ուղի տրամադրել Ադրբեջանին։ Զանգեզուրյան միջանցք չի լինելու եւ վերջ։ Հարգելի հայրենակիցներ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք ստանալուն միտված Ադրբեջանի կողմից դրսևորվող ջանքերը մտել են մեզ համար չափազանց վտանգավոր շրջափուլ։ Տարածաշրջանում ընթացող աշխարհակաղակական գործընթացները որոշ երկրների դրսևորած վարքագիծը, Իրանի բացահայտ անհանգստությունը, Թուրքիայի պաշտոնատար անձանց թափանցիկ ակնարկները, ինչպես նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարությունները Հայաստանից առաջիկա շաբաթների ընթացքում Զանգեզուրի միջանցքի երթուղուն սպասելու մասին, իսկ մյուս կողմից պաշտոնական Երևանի ձեռնարկած քայլերը Ադրբեջանին Հայաստանի տարածքով երեք ուղություններով այլընտրանքային երթուղի տրամադրելու պատրաստակամության մասին վկայում են, որ այս խնդիրը չափազանց լուրջ է եւ Հայաստանը կանգնած է ճակատագրական որոշման ընդունման խնդրի առաջ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ՀՀ վարչապետի ԱՀ եւ ՌԴ նախագահի կողմից ստորագրված հայտարարության 9-րդ Գետի համաձայն տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապաշրջափակվում են։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապերի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև երկու ուղություններով՝ քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ ապրանքների անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու համար։ Տրանսպորտային հաղորդակցության հսկողությունն իրականացնում են ՌԴ ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Անզեն աչքով տեսանելի է, որ անգամ մեզ համար խիստ անբարեն պաստ վերանշված հայտարարությամբ նույնիսկ ակնարկ արկաչև որևէ միջանցքի հետևաբար Հայաստանի առջև այսպիսի պահանջ դնելը բացահայտ ագրեսիա է եւ տարածքային հավակնություն, հարգելի հայրենակիցներ, ստեղծված իրավիճակը հարկադրում է դրսևորել առավել սկզբունքային եւ աներեր վարքագից։ Կարծում ենք, խիստ անհրաժեշտ է, որ Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը, որոնց համար Հայաստանի պետականությունը, ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը որևէ պարագայում հնարավոր չէ կասկածի տակ դնել անկախ քաղաքական դիրքորոշումներից եւ արտաքին կողմնորոշումից, անկախ մեկը մյուսի նկատմամբ ունեցած վերաբերմունքից պետք է հստակ ներկայացնեն իրենց դիրքորոշումը առ այն, որ անկախ նրանից, թե ինչպիսի քաղաքական վարչակազմ է գործում կամ ապագայում կգործի Հայաստանում, անկախ նրանից, թե որ քաղաքական ուժն է այսօր կառավարող եւ որ ուժերը ապագայում կգան իշխանության, Հայաստանը ինչպես հիմա, այնպես էլ ապագայում բացառում է որևէ դեպքում ՀՀ տարածքում իր ինքնիշխան վերահսկողությունից դուրս որևէ միջանցք տրամադրել որևէ երկրի, այդ թվում Ադրբեջանին, որևէ երրորդ երկրի կամ նույնիսկ Նախիջևանի հետ կապ հաստատելու համար։ Վստահենք, որ այսպիսի միասնական եւ հաստատակամ դիրքորոշումը, ինչպես նաեւ նույն հարցի վերաբերյալ ընդհանուր մոտեցումը, էական նշանակություն կունենա միջազգային հանրության ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների, Իրանի, անգամ Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, այս հարցի կապակցությամբ իրենց հետագա դիրքորոշումները հստակեցնելու տեսանկյունից։ Սա նաեւ կդառնա Յուրովի հանրային համերաշխության մթնոլորտ դրսևորելուն միտված կոնկրետ քայլ։ Արդար Հայաստան կուսակցությունը անթույլատրելի է համարում Հայաստանի Հանրապետության որևէ տարածքի նկատմամբ առանց նրա համաձայնության որևէ ազդեցության ձեռքբերման ուղղված գործողություն, որը կասկածի տակ դնելու է մեր տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ ՀՀ տարածքը ենթակա չէ որևէ փոփոխության կամ այլ անօրինական ազդեցության, ցանկացած այդպիսի դրսևորում գնահատվելու է որպես ոտնձգություն Հայաստանի Հանրապետության պետականության նկատմամբ։ Հայաստանն առհասարակ պետք է բացառի որևէ միջանցքային դրամաբանությամբ Ադրբեջանին որևէ հաղորդակցության ուղի տրամադրել։ Արդար Հայաստան կուսակցությունը կոչ է անում բոլոր կուսակցություններին միանալ սույն հայտարարությանը։ Արդար Հայաստան կուսակցության կառավարման խորհուրդ 22.08.2022 թվական։ Դառնելով որ տուֆը ինքը նաև շուկայում շատ տարածված է եւ ավելի հեշտ է իրականացնելը, հիմա այսօր արդեն նոր հանձնարարականը ձեր, որ տվյալ տեղին, տվյալ բնակավայրին հարազատ նյութեր նաև սկսենք օգտագործել և բազալտը և չորսվա սալիկների տեսքով և ճեղքված ուրեմն բազալտի տեսքով կարող ենք նաև գետաքարեր օգտագործել, կրաքարեր, օրինակ ունենք մարզեր, որտեղ շատ մեծ քանակությամբ կրաքար կա, տրավերցին կա, այսինքն այդ քարերը մեր տվյալ կլիմայական պայմաններին և տվյալ միջավայրին շատ հոգեհարազատ են և շատ գեղեցիկ կլինեն։ Իրենք մեր հաշվարկներով, հիմա հաշվարկները վերջնական կունենանք առաջիկա օրերին, մինչև 3-5 անգամ թանկ են, բայց երկարակեցության առումով ուղղակի կարելի ասել որոշ քարատեսակներ անմաշ են։ Եվ նրանց նաև տեխնոլոգիան իրականացնելու հնարավորություն են տալիս, եթե անվորակ տեղադրված քարը լինում կամ որևէ հիմքի թուլացման հետևանքով ուրեմն շեղումներ են լինում,
փոքր հատվածներով փոխել, վերականգնել եւ անցնել առաջ։ Այսինքն մենք այդ բոլոր համեմատությունները կանենք եւ հաշվարկներով կներկայացնենք ձեզ, պարոն վարչապետ, համոզված եմ արդյունքները կլինեն շատ դրական։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա նոր պրոբլեմ չի, այս պրոբլեմը կա, անընդհատ էլ մենք բախվել ենք տենց խնդրի հետ, և մայրաքաղաքում, և մայրաքաղաքից դուրս, որ անդադ այդ սալիկների հետ կապված ակնհայտ է, որ պրոբլեմ կա։ Եվ այստեղ ձեր նշածին ես կուզենայի ավելացնել, այսպես ասած, մշակութային գեղագիտական կոմպոնենտը, կոլորիտի հետ կապված, որովհետև մենք ընդ որում պիտի աշխատենք ամեն մարզում հենց այդ մարզի քարերը օգտագործել, որպեսզի նաև այդ տեղական կոլորիտը ընդգծվի, որը կարծում եմ շատ կարևոր է։ Եվ պարոն Խաչատրյան, հիշում եք, մենք մի քանի անգամ էլ այս թեմայի մասին խոսել ենք, իհարկե մի քիչ այլ կտրվածքով, որ մեր գնագոյացումների գնահատականի մեջ ի վերջո ժամանակի կոմպոնենտը միշտ չի կամ որ հաշվի է առնվում, սա էլ է կարծում եմ այդ դեպքերից։ Եվ ընդ որում և համայնքների, և մարզերի, մարզպետարանների, և կառավարության, և շինարարների համար գուցե թե հեշտ է ավելի այդ ասֆալտ անել կամ այդ բետոնե սալիկները օգտագործել, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այդտեղ էլ որոշակի ստանդարտներ ունենանք և այդ ստանդարտներով առաջնորդենք, որովհետև այն երկրի կերպարի, համայնքի կերպարի, դիմագծի համար կարծում եմ շատ էական նրբություն է։ Էլի եմ ասում, մենք վերջնական եզրակացություններ չունենք, բայց ես հարկ համարեցի սա բարձաձայնել, որպեսզի նաև այս քննարկումը հրապարակային լինի, նաև համայնքները, շինարարական կազմակերպությունները եւ այլն միանան այս քննարկմանը, որպեսզի կարողանանք ճիշտ եզրակացության հանգել։ Համեցեք։ Շնորհակալ եմ ցանկ վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք ունենք մեխանիզմ, այսօր երկու փուլով մրցույթի անցկացման եղանակով կարող ենք լուծել այդպիսի խնդիր, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ կաշխատենք, թե ինչ կարող ենք այս ուղղությամբ անել, որ ըստ նկարագրի առաջադրանքի մեր պահանջները նաև երկարակեցության կամ ծառայության ժամկետների առնչությամբ հստակ լինեն, և այդտեղից արդեն նյութի ընտրությունը կդառնա ածանցվող։ Մենք այդ ուղղությամբ կաշխատենք, զեկույց կներկայացնենք պարոն վարչապետ, և այսօր օրակարգում մենք ունենք ներկայացված նաև հարց չզեկուցվող մեր հայեցակարգի հաստատում ներգնումների, և մենք այդ շրջանակում նաև հայեցակարգից բխող գործողություններ կկատարենք, որ ամբողջական լինի ամենը։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այլ հարցեր, դիտարկումներ, համեցիք, պարոն Սամսոնյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուշադրություն կդարձնենք այդ ծրագրերին, բայց մի խնդիր կա, որի մասին ուզում եմ բարձրաձայնել։ Ոչ միայն սուբվենցիոն ծրագրերով, այլ պետական միջոցներով, երբ որ մենք հիմնանորոգումներ ենք անում և դրանք անցնում են բնակավայրերով, քաղաքային կամ գյուղական, մենք փորձում ենք այդ հատվածում կապիտալ վերանորոգում իրականացնել, այսինքն բացի ասֆալտից նաև եզրաքարերը, կոյուղագծերը, ջրագծերը և մայթեզրերի սալիկները և այլն։ Եվ որպես կանոն ասֆալտապատ հատվածները հանում ենք, այսինքն քաղաքային հատվածներում մայթերը սալիկապատման աշխատանք ենք իրականացնում, որը գեղեցիկ է, երկարատև կծառայի, էկոլոգիական առումով է տարբեր դրա վրա զբոսնել, քան ասֆալտապատ ծածկույթի և այլ։ Բայց այս պահին հանրապետությունում ինչքան էլ դժվար է հավատալ, կա հետևյալ խնդիրը. Հանքավայրերը չեն բավարարում եզրակարերի և քարի սալիկ արտադրելու համար։ Եվ մենք հիմա ունենք շինարար